հանդիպեին հետ դասախոսական կազմի հետ։ Ես պետք է ասեմ, որ ես ավելի կարծում եմ, որ այդ ուսանողների, բողոքները չէ, որ ամենակարևորն է։ Ես գիտեմ, որ բավականին մեծ զանգված դասախոսական, պրոֆեսորա դասախոսական կազմից դեմ է այդ օրենքին։ Ընդ որում կան այնտեղ երկու շատ տարբեր խմբի բաժանված պատճառներ, այն պրագմատիկը նաև, որ հիմա ահա մենք չենք ունենա երկու երեք տարի մագիստրատուրա կամ կկրճատվեն թիվ ուսանողների չէ, ասեմ ինչու։ Նրանք հարցին, ես իմ հարցին, թե բա Իսրայելը ինչպես է անում և գիտություն այնտեղ ուժեղ զարգացած է, շատ ճշմարտորեն ես պատասխանեցին, որ այնտեղ մեծ գումարներ են դրվում կրթության և գիտության մեջ։ Մեզ մոտ դա չի դրվելու։ Եթե դա գումարներից է կախված, ինչ զարգացման մասին ենք խոսում, եթե խոսում ենք ուսանողների բոլորը գնան ծառայեն, հետո գան էլ զբաղվեն իրենց գիտությամբ։ Օրինակ է, բայց դուք ասում եք գիտության մեջ այսքան ներդրում է։ Ես ասում եմ, որ այն պատճառաբանությունը, որ եթե հիմա այս օրենքը ընդունենք, մի վայրկյան հակառակը լիարժեք եմ մտնում, ասում են, որ այս օրենքի ընդունումով մենք շատ մեծ հարված կհասցնենք գիտության զարգացմանը։ Ես ասում եմ, ցույց տվեք այս տարիների ընթացքում գիտության զարգացումը ուր է։ Ասում են, դա նրանից է, որ գումարներ չեն ներդրվում, այսինքն ոչ թե ուսանողների ծառայել չծառայելն է գիտության զարգացման գրավականը։ Եվ այս առումով մյուս խնդիրն է գալիս, երկրի անվտանգության խնդիրը, և ապրիլյան դեպքերը ցույց տվեցին, որ մենք անգամ բոլոր այդ կետերում չէ, որ ունենք կլոր օրով, այդպես ասած, պահակ հերթապահություն։ Ես կարծում եմ, որ դա խնդիրներից մեկն է, երկրորդը այո, շատ խնդիրներ են ծագել, ահա այդպես, նախ եւ առաջ մագիստրատուրա, ասպիրանտուրա, որը որ զեղչով, այսինքն անվճար է, տղաներին են գրում, որ միայն թե նրանք բանակից ազատ են։ Ամեն անգամ աղջիկներ ընկնում են մի շատ տարօրինակ վիճակի մեջ, այսինքն դա ավելի քան զարմանալի է։ Մեծ մասը ընդունվողների, ես 6 տարի աշխատում եմ համալսարանում և շատ ազնվորեն ենք այդ ամեն ինչը անում, ես կրկնում եմ, ամեն անգամ եղել է այդ խնդիրը, ոչ այնքան, իհարկե լավ ուսանող է, իհարկե լավ ակնություն ազնում, բայց մոտիվացիան եղել է, որ բանակից ասապվում է։ Դուք ազնիկ բուհ եք, չէ, լավ են ընդունվում, լավ են ազնում, ես ասում եմ մոտիվացիան տղաների։ Բայց կոնդ